Հաղորդման հովանավորն է Aeroflex վերականգնողական կենտրոնը։ Բարևարգելի հեռուստադիտող, դուք դիտում եք առողջություն և գեղեցկություն հաղորդաշարը։ Այսօր մենք զրուցելու ենք, թե ինչ տարբերություն կա մանկական և մեծահասակների ստոմատոլոգիական ծառայությունների միջև։ Արդյոք ճիշտ է, որ մեծահասակների ստոմատոլոգը բուժում է իրականացնում փոքր երեխաների, մանկահասակ երեխաների հետ կապված։ Այս առումով ես զրուցելու եմ հրավիրել բժիշկ օրթոդոնտ Լաուրա Շաբոյանին, բարև ձեզ բժշկուհի, շնորհակալ եմ հրավերս ընդունելու համար, և միանգամից հետաքրքիր այս հարցի պատասխանը խնդրեմ ակնկալ գալում ձեզանից, որքանով է ճիշտ փոքր երեխային տանել մեծահասակների բժիշկ ստոմատոլոգի մոտ կամ հակառակը, որ ինչպիսին է պատկերը։ Նախ ասեմ, որ իրենք էականորեն իրարից տարբեր բուժման պլանավորումը մեծահասակների և երեխաների մոտ։ Մենք բժշկական համալսարանը ավարտելուց հետո ունենք նեղ մասնագիտացում, արդինատուրա կոչված, որը ունի իր տարբեր ճյուղերը։ Ճյուղերից մեկը հանդիսանում է նաև մանկական ստոմատոլոգիան։ Մանկական ստոմատոլոգիայի մեջ ինչն է առանձնահատկությունը։ Երեխաների հետ մոտեցումն է շատ կարևոր, որ այսինքն բժիշկը պետք է թերապետի նաև հոգեբանական որոշակի մոտեցումներ, որպեսզի կարողանա երեխայի հետ ճիշտ կոնտակտի մեջ մտնել, որպեսզի երեխան հանկարծ չսկսի իրենից վախենալ։ Եվ ուզում եմ նշեմ, որ մենք ծնողներս հաճախ ինչ սխալներ ենք թույլ տալիս այդ բարագայում։ Լինում է, երբ որ երեխաներին ինչ-որ մի բան վախացնում ենք, ինչ-որ մի մեկով կամ ինչ-որ մի մասնագետից, և հաճախ այդ թիրախում հայտնվում են բժիշկները։ Խնդրում եմ ծնողներին, որպեսզի այդպիսի բաներ մի քիչ քիչ անեն, որը վախի նման իսկապես նստում է երեխայի մոտ։ Այո, եւ երեխաները գալուց առաջի անգամ, երբ որ դեռ իրենց ոչ մի միջամտություն չեն արել, արդեն իրենց մոտ առկա է վախը։ Եվ մանկական ստոմատոլոգի գործառույթը կայանում է նրան, որպեսզի երեխային օգնի այդ վիճակը հաղթահարել։ Բացի դրանից, մանկական ստոմատոլոգիայում եւ մեծահասակների ստոմատոլոգիայում օգտագործվող նյութերի տեսակներն են տարբեր։ Նյութեր կան, որոնք իրավունք չունենք օգտագործել մանկական ստոմատոլոգիայում։ Մենք մանկական ստոմատոլոգիայում գործունենք նաեւ չձևավորված արմատների հետ, այսինքն նայեք, մեր ատամը, երբ որ ծկտեց մշտական ատամը, ինքը սկսում է ձևավորել իր արմատները, իսկ այդ արմատները լինում են երեխաներ, որոնք գալիս են արդեն կարիսով ախտահարված էլ մշտական ատամը, բայց արմատները վերջնականորեն դեռ ձևավորված չեն։ Այդ պարագայում չի կարելի օգտագործել այն նյութերը, որոնք որ օգտագործում ենք մեծահասակների մոտ, որտեղ հետագայում կունենանք խնդրի։ Դա տալիս են, այլ լինում է հաճախակի հանդիպում, այո, այնպես որ ավելավ է այդ տարանջատումը, եթե կա, պահպանել իհարկե։ Հաջորդ կարևոր խնդիրը կարիեսի իհարկե բուժումն է, հետաքրքիր է, որ փոքրերի մոտ նույնպես նկատվում է կարիես, թեպետ դա վերագրում են եւ ծխելուն, եւ գազավորված ըմպելիքներին, եւ ոչ ճիշտ հիգենայի պահպանմանը, սակայն փոքր տարիքի երեխաներն էլ այս ամենից զերծ լինելով կրկին ունենում են նման խնդիր։ Ինչպիսի մոտեցում եք ցուցաբերում կարիեսի դեպքում, երկու տարիքային խմբում էլ, երկու խմբերում էլ, եւ նաեւ պատճառը ինչու է փոքրերի մոտ կարիեսը առաջանում։ Կարիեսի առաջացման կարևոր ֆակտորներն են բերանի խորոչի միկրոֆլորան։ Մենք ունենք այնտեղ հատուկ բակտերիաներ, որոնց աշխատանքի շնորհիվ մեզ մոտ սկսում է առաջանալ կարիես կոչվածը։ Կարիեսի առաջացման պատճառագիտությունը շատ լայն է, նրանում նաև մեծ դեր ունի գենետիկան, այսինքն էմալի որակը, թե ծնողներից ինչ տեսակի էմալ է ժառանգել երեխան։ Բացի դրանից կապ ունի նաև սնունդը, թե ինչ տեսակի սնունդ ենք մենք օգտագործում։ Ածխաջրով հարուստ սնունդը ինքը առաջացում է մեզ մոտ կարիես։ Իսկ ինչպես գիտենք, ճախլիմ է, որ երեխաներն եւս այդպես կոչված կոնֆետները կամ պոտները տալով մենք նրանց բերանի խորոչի միկրոֆլորան խախտում ենք։ Դրա համար եւս երեխաներն եւս փոքր տարիքից սկսած պետք է սովորեցնենք առողջ սնվելուն։ Լաուրա, այ մենք բոլորս 60 մարդ լինելով գիտենք, որ պետք է 6 ամիսը մեկ անգամ այցելել պարզապես ատամնաբույժի մոտ եւ տեսնել ինչ խնդիրներ կան լուծելու կամ ամեն ինչ կարգին է թե ոչ։ Ինչ կասեք այս առումով փոքրերի մոտ, ինչպիսին է պատկերը նրանք, նույնպես պետք է ժամանակ ժամանակ 6 ամիսը մեկ անգամ ծնողը տանի բժշկին։ Այո, երեխաներին եւս պարտադիր է բերանի խորոչի հիգենա կատարելը, եւ նշեմ, որ առաջի ատամիկի դուրս գալուց սկսած պետք է սկսենք լավանալ երեխայի ատամիկները, այսինքն չպետք է սպասենք, որ բոլորը դուրս գան, նոր սկսենք, ոչ, առաջի ատամիկը, որ դուրս է եկել, հատուկ իր համար նախատեսված խոզանակներ կան, որոնց միջոցով կարող ենք լվանալ այդ փոքրիկ ատամիկը դուրս եկած։ Բացի դրանից ուշադրություն ենք դարձում նաեւ իրենց մասնագիտական հիգենային, այսինքն երեխային եւս պետք է տարվի մանկական ստոմատոլոգի մոտ պարտադիր իրականացնելու համար
համար բերանի խորոչի մասնագիտական հիգիենան։ Եվ երեխաների պարագայում մի քիչ ժամկետները տարբերվում են, գրականություն կա ասում է ցանկալի է թե անգամ 4 ամիսը մեկ իրականացնել այդ պրոցեդուրան։ Այո, այո։ Մի փոքր էլ անդրադառնանք իմաստության ատամ կոչվածին, այս առումով եւս տարակարծությունները շատ են, շատերը մինչ ատամի փչանալը, անհանգստացնելը դա չի հեռացնում, սակայն շատ երկրներ ունեն նման փորձ, որ ատամը դուրս գալուն պես հեռացնում են, կամ դեռևս դուրս չեկած լնդի մեջ նկատելի հեռացնում են, հատկապես այո բրեկետների տեղադրման ժամանակ է ընդունված։ Այս մասին խոսենք, դուք ինչ կարծիք ունեք, իմաստության ատամները որքան են մեզ անհրաժեշտ։ Իմաստության ատամը, եթե ծնոտում ունենք բավարար տեղ, ինքը շատ գեղեցիկ դուրս է եկել, իրեն համապատասխան տեղը զբաղեցրել է, իհարկե ցանկալի չէ հեռացնել, որտեվ ինքը առողջ ատամ է մեզ համար, ինքը կարող է մեզ շատ լավ եւ երկար, ինքը ծառա է։ Իսկ ինչ վերաբերվում է արդեն ծնոտի մեջ դեռ դուրս չի եկած ատամին հեռացնելու, դա էլ ամեն մեկը ունի իր ցուցումը, բայց ցանկալի է չիրականացնենք այդպիսի միջոցառում, որովհետեւ ինքը ի տեսակով բավական տրավմատիկ է պացիենտի համար, երբ որ ոսկրի մեջից ենք մենք կատարում իմաստության ատամի հեռացումը։ Դրա համար, եթե կա ցուցում հեռացնելու իմաստության ատամի, ապա դա անում ենք այն դեպքում միայն, երբ որ ինքը դուրս է եկել եւ բավարար տեղ չունենք։ Բացառիկ դեպքերում ենք միայն ծնոտի մեջից հեռացումը կատարում։ Եվ ունենք մենք հատուկ հաշվարկներ օրտոդոնտիկ բուժումից հետո հասկանալու համար, տվյալ ատամի համար, իմաստության ատամի համար բավարար տարածք ունենք թե չունենք, այսինքն հետագայում ինքը կարող է խնդիր առաջացնել օրտոդոնտիկ բուժումը ավարտված պացիենտի մոտ։ Դա կոչվում է հետմոլյարային տարածքն ենք չափում եւ հասկանում ենք, տեսնենք բավարար է այդ քան տարածքը, որպեսզի կարողանա 8-րդ ատամը իմաստության ատամը ծկտի, թե ոչ։ Ըստ դրա էլ արդեն որոշվում է բուժման պլանավորումը, այսինքն իրականացնելու ենք հեռացում, թե ոչ։ Այսինքն դա բրեկետներ տեղադրելուց առաջ հաշվարկվում է այդ չափանիշներով, այո, եթե չի խանգարում, կարելի է եւ պահպանել, այո։ Այո, հիմնականում իրականացնում ենք բուժումը ավարտելուց հետո, որովհետեւ բուժումը ավարտելուց հետո ատամնաշարում ենք տեղափոխություններ են կատարում։ Ըստ դրա էլ կարող ենք ատամները մի փոքր ավելի հետ դեպի հետմոլյարային այդ տարածքը տեղաշարժենք, դրա համար ավարտից հետո ենք կատարում, որպեսզի հստակ ունենանք միլիմետրով, թե քանի միլիմետր է մեզ մոտ հետմոլյարային տարածությունը եւ քանի միլիմետր է 8-րդ ատամի իմաստության ատամի տարածքը։ Եթե այդ երկուսը իրար համապատասխանում են, ուրեմն չեն կատարում հեռացում։ Հեռացում, բարի։ Լաուրա, եւ տարածված խնդիր կարելի ասել, քանի որ դա նախկինում է շատ ընդունված, ատամը ցավելուն պես հեռացնում է եւ երեխան երկար տարիներ իհարկե կամ ինչի ոչ նայ մեծահասակը մնում էր հիմա իհարկե իմպլանտները փոխարինելու են եկել այս առումով փրկություն են մեծահասակների համար։ Որ դեպքերում եք ճիշտ համարում ատամների հեռացումը, փոքրերի մոտ սկսենք, մինչ ատամների փոխվելը կամ փոխվելուց հետո էլ եթե խնդիր կա, արդյոք դա վտանգավոր չէ ժամանակից շուտ այդ ատամը հեռացնել կամ բացակա ատամ թողնել։ Իհարկե երեխաների պարագայում առավել ուշադիր ենք լինում, քանի որ նայեք ոնց է լինում, երբ որ մենք հեռացնում ենք կաթնատամը, կաթնատամի կողքը գտնվող մյուս ատամները տեղաշարժվում են դեպի բացակայող ատամի կողմը։ Իսկ ինչպես մենք գիտենք, մեզ մոտ մշտական ատամները իրենց չափերով ավելի մեծ են, քան կաթնատամները, եւ հետագայում այդ նույն տարածքում մշտական ատամը դուրս գալու համար արդեն մենք ունենում ենք տեղի խնդիր, քանի որ կողքի ատամները տեղաշարժվել են այդ հատվածը եւ արդեն մշտական ատամի համար բավարար տեղ չունենք եւ արհեստականորեն ստեղծում ենք խնդիր երեխայի համար, որը պետք է արդեն շտկել օրտոդոնտիկ նկատառումներով։ Ատամը հեռացնում ենք միայն այն պարագայում, կաթնատամը, երբ որ իր բորբոքում այնքան խորն է արդեն, որ ինքը կարող է վնասել մշտական ատամի սաղմին։ Եթե մշտական ատամի սաղմին դեռ ինքը չի կարող վնասել, ապա ամեն մեթոդով հնարավոր բուժում ենք, որպեսզի հեռացում չունենանք։ Իսկ եթե այնպիսին է իրավիճակը, որ չեն կարող չհեռացնել, հեռացնում ենք, բայց տեղը պահպանում ենք հատուկ պահպանիչների միջոցով, հատուկ պլաստմասայից կարող է լինել, մետաղից կարող է լինել, հատուկ կոնստրուկցիաներ կան, տեղադրում ենք այդ հատվածում, որպեսզի կանխենք կողքի ատամների տեղաշարժը դեպի բացակա ատամի կողքը, որպեսզի երեխայի մոտ արհեստական խնդիր չստեղծենք։ Եվ նայել անդրադառնանք, քանի որ մենք համեմատում ենք մեծահասակների եւ փոքրերի ստոմատոլոգիան, անդրադառնանք նաեւ պլոմբավորման գործընթացին, այնչով է այդքան տարբերվում այս երկու տարիքային խմբերի պլոմբավորումը։ Փոքրերի եւ մեծահասակների խմբում հիմնական տարբեր նյութեր ենք օգտագործում, դա նշեցի։ Երկրորդը, փոքրերի ատամների, կաթնատամների արմատները շատ ավելի կարճ են, եւ ուզում եմ նշեմ, որ կաթնատամները եւս ունեն մեն արմատ եւ ունեն մեն նրա մեջ գտնվող պուլպան, այսինքն նյարդային հանգույց ունենք նրա մեջ։ Ինչի եմ դա նշում, որտեվ հաճախակի պատահում է, երբ որ ծնողները գալիս են եւ զարմանում են, որ երեխաները ունենում են կաթնատամների արմատներ կամ կաթնատամների մեջ գտնվող նյարդային նյարդեր.
արկալին պուլպա կոչված։ Այո, իհարկե դա այդպես էլ տարածված է, որ չկա երեխայի ատամներում այդ արմատնյարդ կոչվածը, չէ՞։ Այո, եւ ինչնա հարց է այստեղ լինում, նայեք, երբ որ որոշակի ժամանակահատված հետո սկսում է մեր մոտ, եթե բնական պրոցեսը նորմալ է, ոչ մի խնդիրներ չի առաջանում, արմատները սկսում են իրանք ներծծվել, եւ ներծծվելուն զուգահեռ սկսում են արդեն ընկնել այս կաթնատամները, որպեսզի կարողանանք մշտական ատամը ծկտի այդտեղ դուրս գա։ Եթե մենք օգտագործում ենք մեծահասակներին բնորոշ նյութերը, այդ արմատի քայքայման պրոցեսը մենք խանգարում ենք, եւ երեխայի արմատը նորմալ պրոցես չի կարողանում քայքայվի, որպեսի փոխարինումը փոխարինի մշտական արդեն ատամով։ Դրա համար շատ տարբեր է մոտեցումները, բուժման տակտիկաներն են տարբեր, նյութեր կան, որոնք իրավունք ունեն մանկական ստոմատոլոգիայում օգտագործել, մեծահասակների մոտ արդեն հակացուցված է այդպիսի նյութեր օգտագործելը։ Դա զուտ մասնագիտական նյութերի մասին է խոսքը, եթե մենք մեր հեռուստադիտողին ասենք, երևի թե ոչինչ չի ասի դա նրանց, այո։ Այո, դրա համար պետք է ուշադիր լինել, թե ինչ նյութերով են աշխատում, նյութերը եւ բուժման մեթոդներն են տարբեր։ Եվ մեր թողարկման վերջում կխնդրեի ձեր խորհուրդը մեր մայրիկներին, մեծահասակների դեպքում կարծում եմ կարիք չկան, իրենք կարող են իրենց փոխարեն որոշում կայացնել, երեխաների ստոմատոլոգիական խնդիրների հետ կապված, որքան ժամանակը մեկ դարձնեն ուշադրություն, ինչպիսի մոտեցում է պետք ցուցաբերել ձեր խորհուրդը մեր մայրիկներին։ Նախ որպես օրտոդոնտ ուզում եմ նշել, որպեսզի ուշադրություն դարձնեն քթային շնչառությանը երեխաների ճիշտ զարգացման համար, քանի որ երբ որ մեզ մոտ քթային շնչառությունը նորմալ չի լինում, երեխան ամբողջ օրգանիզմը նորմալ չի ձևավորվում եւ չի զարգանում, եւ մեծ խնդիրներ են ունենում դիմացնտային հատվածում, այսինքն արդեն ունեմ ենք օրտոդոնտիկ բուժման անհրաժեշտություն։ Քթային շնչառությանն եմ ուզում շատ ուշադրություն դարձնել մեր ծնողները, ուզում եմ, որպեսզի նրանք հասկանան, որ նորմալ չէ, երբ որ երեխան հանգիստ պայմաններում շնչում է բերանով։ Բերանային շնչառությունը նորմալ է հանդիսանում միայն, երբ որ մենք կատարում ենք ֆիզիկական ծանրաբեռնվածություն, այսինքն արագ քայլ կամ վազ, եւ ուզում եմ, որպեսզի ուշադրություն դարձնեն նաև գիշերը երեխան ինչպես է քնում, այսինքն բարձի առկայությանը, որոշակի տարիքից հետո ցուցված է բարձի առկայություն, առանց բարձ չի կարելի քնել, 3 տարեկանից հետո։ Միջև 3 տարեկանը նորմալ է համարվում, 3 տարեկանից սկսած պետք է բարձի, բայց արդեն փոքրիկի բարձ ենք օգտագործում, ոչ ստանդարտ մեծի, իսկ 7-ից 8 տարեկանից սկսած արդեն մեծի բարձ, քանի որ առանց բարձի ենք քնում երեխաների մոտ եւս մկանների դիսբալանս է սկսում եւ ծնունդային խնդիրներ է առաջանում։ Ուշում եմ, որպեսզի ուշադրություն դարձնեն սննդին, թե ինչ սնունդ են տալիս իրենց երեխաներին, ինչքան հնարավոր է չոր կոպիտ սնունդ, որպեսզի ծնոտի մկանները սկսեն աշխատել, եւ դա նպաստում է եւ ատամների ինքնամաքրմանը, եւ նպաստում է ծնոտային մկանների նորմալ զարգացմանը։ Այսինքն չոր բանջարեղեն, միս, լավաշ, այսինքն որպեսզի մկանները մեզ մոտ աշխատեն, եթե մկանները չեն աշխատում մեզ մոտ, ծնոտային ոսկրը նորմալ չեն զարգանում։ Շնորհակալություն Լաուրա, իսկապես օգտակար խորհուրդներ մեր մայրիկներին, շնորհակալ եմ նաեւ նվելու համար։ Հարգելի հեռուստադիտողներ, կարծում եմ բժիշկ օրթոդոնտի խորհուրդները անհրաժեշտ կլինեն շատ մայրիկների, որոնք իհարկե առօրյայում ոչ կարևոր ուշադրություն կդարձնեն այս հարցերին, սակայն երեխայի ձևավորման հարցում դրանք ուրիշ կարևոր խնդիրներ են։ Հետևեք մեր թողարկումներին եւ այնտեղ կարող եք գտնել ձեզ հետ հետաքրքրող ամենատարբեր հարցերի պատասխանները։ Ես մեկ անգամ եւս հիշեցնեմ, զրուցում էի բժիշկ օրթոդոնտ Լաուրա Շաբոյանի հետ։ Առողջ եղեք, կհանդիպենք։ Հաղորդման հովանավորն է Aeroflex վերականգնողական կենտրոնը։